Ազգային ժողովի ելքխմբակցության պատգամավոր Էդմոն Մարությանը ահազանգում է, որ վաճառվում են Վանաձորի Քիմպրոմ փակ բաժնետիրական ընկերության ունիկալ սարքավորումները։ Ըստ պատգամավորի, դրանք հանվում են կոմբինատից, հասարակությանը ներկայացնելով որպես անպետք սարքավորումների ջարդոն։ Պետական մարմինները պետք է անհապաղ իրականացնեն կոմբինատի ներկայիս ակտիվների գույքագրում և կոմբինատի հաշվապահական հաշվեքշռում դրանց արտացոլման համապատասխանության ստուգում, ասված է հայտարարության մեջ։